Ձերը գնդակը դուրս են հանում դաշտի սահմաններից եւ գնդակը գալիս է կենտրոն։ Ենդիլեկ։ Մեր ֆուտբոլիստները խլում են գնդակը եւ տեսեք 3-1-ի դիմաց փոխանցում մրցությանը մեր մենակ է հայտնվում։ Հակառակորդի պաշտպանների սխալը եւ երիտասարդ կիսապաշտպան Արթուր Արտակ Մինասյանը բացում է խաղի հաշիվը, ահա դուք տեսնում եք նրան ձեր էկրանին։ Խաղից երկու օր առաջ ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Սուրեն Աբրահամյան անընդհատ շեշտում էր, որ այս ֆուտբոլիստը լավ մարզավիճակում է, բայց ամեն անգամ նշում էր նաև, որ իր գործը չէ մարզչին խորհուրդ տալու։ Նշանակեմ նրան հիմնական կազմում թեոջ եւ ահա դուք տեսաք հիմա կրկնապատկերը։ Առաջին խաղակեսի 32-րդ րոպեին հաշիվը դառնում է 1-0 եւ տեսնում եք Ուելսի հավաքականի մարզիչը ամուր սեղմում է գլուխը։ Բայով վտանգավոր դրություն է Ֆելիքս Խոջոյան եւ գնդակը հայտնվում է դարպասում։ Ափսոս։ Հիմա մենք կտեսնենք կրկնապատկերը, ինձ թվում է Ֆելիքս Խոջոյանը գնդակը ուղարկում է սեփական դարպասը։ Տեսեք, ինչպիսի վտանգավոր հարված։ Եվ այսպես, երբ առաջին խաղակեսի ավարտին մնում էր 5 րոպե, գնդակը հայտնվում է մեր թիմի դարպասում։ Տասներկու համարը քիչ առաջ խաղադաշտ մտած Մեթյու Ջոնսը պատրաստվում է իրացնել Ուգանայինը, բարձրից փոխանցում եւ վտանգավոր դրություն է ճիշտ բրիտանական ոճով։ Գնդակը հայտնվում է մեր թիմի դարպասում եւ գոլի հեղինակն է Ջոն Հարտսոնը։ Ինչպես եւ ուկրաինացիների հետ հանդիպման ժամանակ առաջին խաղակեսում մեր ֆուտբոլիստները առաջինը հասնում են հաջողության։ Ուրախ են Ուելսի երկրպագուները առաջին խաղակեսի վերջնամ։ Յոթամյա Սոնդերսը մոտենում է մեր թիմի տուգանային հրապարակին։ Փոխանցումը չստացվեց, այլապես կարող էր չափազանց վտանգավոր պահ ստեղծվել մեր թիմի դարպասի մոտ։ Ալբերտ Սարգսյան։ Սարգսյանը դանդաղորենացնում է միջինգիցը։ Շահգելդյան, Մովսիսյան։ Կարելի է գնդակը ուղարկել ձախ։ Հարված դարպասին գոլ։ Ընտրեցին պահը մեր ֆուտբոլիստները, հիմա մենք կտեսնենք կրկնապատկեր Անդրեյ Մովսիսյան եւ չափազանց հուշտ ու հարված դարպասին։ Հաշիվը դառնում է 2-2, եւս մեկ անգամ տեսեք այս գեղեցիկ գոլը։ Այո, ինչ որպես ներում էր ամբողջ խաղի ընթացքում Անդրեյ Մովսիսյանը։ Միգուցե դա գալիս էր նրանից, որ նրան քայլ առ քայլ հետապնդում էր Ենդի Մելվիլը, կենտրոնական պաշտպանը։ Բայց ընտրեց պահը։